Ասե։ Չէ, բան են տվել, զաբրետ են դրել։ 5 տարով։ 93 օրվա համար։ Ասում են, որ սահմանապահները չգիտեն։ Ինչպես։ Ու անցնում են ներսում ոստիկաններն են։ Ձեզ ո՞վ է այդ զաբրետը դրել։ Ոստիկանները։ ФСБ-ն։ Իրանց ФСБ-ն դնում, եկել, ասենք, անցած տարի։ 14, հա, անցած տարի էս է թուղթը։ Մեջն էլ գրած է։ Եթե ռուսերեն կարդացող կա, կարան կարդան։ Բայց անցած տարի Նոյեմբերին։ Ինչպես։ Անցած տարի դեռ թույլ էին տալիս, որ Դες բան չի եղել, ով ասի որ անցած տարի թույլ են տվել։ Ոչ անցած տարի են թույլ տվել, ոչ էլ նախանցած։ 180-ը փոխին 90-ի, էս մեր տղեկը ինչ անեն 90 օրում, կեսը որտեղ են կայնում, կեսը որտեղ։ Ասենք մարդը Երևանից երթում է Ալմատա, Ղազախստան։ 90 օր կարող է այդ մարդը ձմեռով է երթում, ինչ գիտեք դուք, ոչ մեկը չգիտեք այդ ճանապարհը ինչ ճանապարհ է, ով գիտի։ Պապոյանն էլ չգիտե ճամփեն ոնց են երթում։ Էս ինչ որ հագած կապած եք, ուտում եք, խմում եք, այս տղեկի բլակով է գալի, գիտեք դուք էդի, որ այս տղեկը 40 տոննա բլակների վրա բերում ենք, դուք գիտեք։ 5000 հոգանոց հարսնիք եք անում, սեղաները շարած են, սեղանի վրին ով է բերել։ Հա։ Բա որ վաղը մյուս օր սա, չէ, դու էս քո հակի շորել ես տղեն բերի, ես եմ բերի։ Մի ամիս է շոֆերները չկայնել Երևանի, Հայաստանի կեսի հազարներեգություն քամակը բանոտ կմնա, թուղթ չի լինելու որ սրբվեք։ Հետո վերջը լավ ինչ պիտի լինի, ախպեր։ Հիմա մի տարի ես նստած եմ տունս, բան, պարապ սարապ, հարց չկա, ոչ լացում ենք, ոչ էլ ես ինչ ենք անում, փառք Աստծո։ Իսկ հիմնավորումը ինչ էր 90-ի մեջ, 90 օրը անցել է դրա համար են դեռ։ Քուրիկ ջան, նայ, թուղթը սևը սպիտակի վրա գրված է։ Եթե կարող եք կարդաք ռուսերեն։ Դուք կարդացեք, որ մենք նկարենք, էլի, կամ մի կարդացեք, ուղղակի ասեք։ Չէ, ասենք, էսի ֆակտ բանը, դատարանով է, ասենք, այնա չի որ ինձ բռնել են, ինձ տարել են, դատել են, դատ ա եղել։ Դատարանում ես, ասենք, ունեցել եմ ադվոկատ, ստեղ գրած է, խնդրեմ։ Ինձ ընկնում եմ 18-8, էս բոլոր տղեկը, որ ասենք զաբրետ է, այդ հոդվածը 18-8-ն է։ Ճիշտ է։ Գրած է, որ ինձ признают виновным административный правонарушение էս ինչ կետով в виде штрафа 2000 рублей без дополнительного наказания в виде выдворения из Российской Федерации։ Էլ ոնց գրի էս մարդը։ 3 տարով։ 5 տարով, без дальнейшего выдворения из Российской Федерации, այսինքն 2000 մանեթ տուր։ Քեզ որ իրավունք չունի դեպորտ անի, քեզ դեպորտ արել։ Ախպեր, դեպորտա թե մի, դեպորտը ՍԻԶՕ-ով ալնում, դեպորտը նես չի լինում։ Ներկայացնեմ, որ խոսքի ուրիշ հատ էլ գալիս է։ Թոշակն եմ ուտում, պապիրոսը ծխում եմ, ինչ պետք է զբաղվեմ։ Մուշեղ Ասլանյան։ Քանի տարի եք զբաղվում։ 36։ Մերսի շատ։ Դուք հələ ծնված չեք ելել, մենք որ զբաղվել ենք։ Ստե ոչ մեկ չգիտի, ոչ Պապոյանը գիտի, ինչ ձևով են գնացել եկել պատերազմի տարիներին, 90-ական թվականներին, 80, ով է իմացել։ Հիմա այդ տղեկից շատ քիչ մարդ կա։ Ես 56 տարեկան տղա եմ, 20 տարեկանից այդ գործի մեջ եմ։ Հիմա եկել եք, ստե եկել են ինչ բարձր, բարձր, ով է իմանում այդ ճամփենը։ Որ մեկը դեր իմացել Լարսը ուր դե է, ինչ է։ Հիմա սաղ օրը Լարսը բացա, Լարսը փակա։ Քե 90-ականներին բա թոքային էտային։ Սրանցքի ծնված էլ չեն ելել։ Ռեկետեր, էսեր ջարդում փշրում են, բայց դե բերում տանում ենք, չէ՞ մենք։ Հիմա սպասելու եք, որ Դե գտենանք ինչ է ասում, ասում է լուծվում է, ոնց է լուծվում էդի։ Չի լուծվելու էդի։ Ես 100% համոզված եմ, որ չի լուծ։ Ապեր ամեն ինչը խնդրել ունենալու ես։ Եթե մեր հացի